Մեծ պահքի 5-րդ կիրակին ենք արդեն։ Հաղթահարում ենք, գնում ենք առաջ։ Եվ ինչպես միշտ հիշում եք, շատ կարճ ամեն կիրակի նորից հիշատակությունը անցնում ենք մեր հոգևոր դասը ճիշտ ունենալու համար։ Առաջին կիրակին ասեք. Բուն բարի կենթան։ Խորհուրդներ, դրախտի, խոսեք, ժողովուրդ, որ տեսնեմ, որ դասը լավ հիշում եք, այսինքն դրախտում էինք գտնվում և դրախտի հիշողության մեջ էինք, կյանքի, կենթանության մեջ էինք, այս Աստծու մեջ չգիտեինք ինչ բան է մահը, հետո աննազանդ գտնվեցինք, Աստված ստիպված ինչ արեց, արտաքսեց մեզ, դրեց դրախտի դիմաց, որպեսզի նորից վերադառնալու հիշողությունը մեր մեջ կենթանի մնա։ Չէ՞։ Հետո ինչ արեցինք, անարակ որդու նման կամ ավակ որդու նման հեռացանք Աստծուց։ Եվ Աստված, որպես սիրող հայր, միշտ սպասում է մեր վերադարձին։ Եվ ինչ արեց մեզ, բացատրեց, որ քեզ տնտեսություն եմ տվել, այդ տնտեսությունը պիտի ճշմարիտ ձևով վարես։ Եվ այսօր դատավորի կիրակին է, 5-րդ կիրակին, այսօր մեր մտորումների մեջ է, այդ տնտեսության անելիքի մեջ ամենա կարևորագույն անելիքը, դա անդադար աղոթքն է։ Ուրեմն, անդադար աղոթքի շատ կարևոր մի առակ պատմեց մեր Տերը։ Մինչև առակի բուն իմաստին անցնելը, հիշում եք ամեն անգամ այդ միջավայրը, որտեղ էր ասվում այդ խոսքը, մենք պիտի միասին վերլուծենք, որպեսզի լավ հասկանանք, թե Տիրոջ խոսքը ինչու է հենց այդպես հնչում, ինչու է լսարանը այդպես ընկալել այդ խոսքը։ Անցած կիրակի մենք խոսում էինք Հիսուսին պահարակելու մասին, հիշում եք, այսինքն անընդհատ ձեռ առնելու մասին, ոնց էին փարիսեցները անընդհատ ձեռ առնում, հա այս են քարոզիչն է, հա եկել է ինչ-որ աստուարքայության մասին ախոսում, հա, հա, այսօր դրա շարունակությունն այդ նույն մարդիկ գալիս էին ասելու, այդ որ քարոզում է իր այդ աստուարքայությունը, այդ ոնց է լինելու այդ արքայությունը, շրջվեց ասեց, գիտեք, երևելի ձևով այդպես չի լինելու, որ դուք տեսնեք ոնց է այդ արքայությունը գալիս, այդ արքայությունը մարդու սրտի ներսում պիտի լինի։ Եվ այդ մարդկանց հետ այլևս չխոսեց, շրջվեց իր աշակերտներին և սկսեց սովորեցնել, թե ինչ է նշանակում Աստծո արքայություն։ Եվ սկսեց բացատրել, որ այդ Աստծո արքայությունը և այդ Աստծո արքայության հասնելու ամբողջ վիճակը նման է լինելու Նոյի ժամանակին։ Նոյի ժամանակ էլ ժողովուրդը այսօրվա նման, պատկերացրեք, մի Նոյ էլ ես եմ, ես էլ Նոյան տապանն է եկեղեցին, գալիս եմ, ամեն մեկի ասում եմ, ժողովուրդ, այսա ջրհեղեղ լինելու, այսա սենց լինելու, այսա, այսինքն խնդիրներ ենք ունենալու, և ոչ մեկ չի արձագանքում։ Այսինքն Աստծու կանչին, Աստծու կանչելուն մենք կոչված ենք արձագանքելու, մենք կոչված ենք դուրս գալու Աստծու հետ կապի։ Նույն ձևով ասեց Ղովտի ժամանակ, ինչ տեղի ունեցավ, հիշում եք, Ղովտը դուրս եկավ կնոջ հետ, և կինը երկմտեց, որ արդյոք ճիշտ են արել, որ դուրս են եկել Սոդոմից և Գոմորից, ետ նայեց և աղե արցան դարձավ, և Ղովտը տեսնում էր, թե ինչպես է ծծումբ իջնում երկնքից, կրակ իջնում երկնքից և այրում ամեն ինչ։ Այսինքն
Այս կյանքը այսպես թե այնպես ավարտվելու է։ Թե համընդհանուր, թե ամեն մեկիս համար։ Ժողովուրդ ջան, կարծում եմ նորություն չեմ ասել, չէ՞ ձեզ։ Ավարտվելու է մեր կյանքը։ Բոլորի շնորհավորում եմ ես կապակցությամբ։ Ինչի, հիշում եք մի անգամ կորոնավիրուսի հետ կապված, որ խոսում էի։ Այս կորոնավիրուսի ժամանակ մարդիկ այնքան զարմանալի էր իմ համար, որ տեսա մարդիկ, ովքեր նոր են հասկացել, որ իրանք պետք է մեռնեն։ Վայ, վախեցան։ Բոլորին վախեցին, տները մտեք, դուրս չգաք, ոչ մեկի հետ չշփվեք, ես ձեր սենս տունն ենցը։ Կտարածվի, եւ այլ, եւ այլ։ Այդ բանից պարզվեց, իսկապես գրիպ է սովորական։ Օմիկրոնը, վայ, էսա, տեսանք, վայ, օմիկրոնն էլ եկավ գնաց։ Դելտան, գիտեք ինչ անելու, այդ դելտան էլ եկավ գնաց։ Բայց իրականության մեջ հավատացնում եմ ձեզ, որ Աստծո ասացին այդքան բանի տեղ չենք դնում, որ ասում է աշխարհի վերջին, եթե չհասցրեցինք ես ու դու ճշմարի ձևով կապված լինենք իրար հետ, դու խնդիր ես ունենալու։ Ուրեմն, այսօր շատ տարածված է տարբեր տեսակի կրոնական պատկերացումներ ունենալ։ Եվ մեզ ասում են, ինչի եք դուք պարտադրում, որ մենք անպայման գան եկեղեցում աղոթք անենք։ Ասում եմ, լավ, չես ուզում գազ եկեղեցի աղոթք անես, շատ լավ, իրար հետ գնում ենք Աֆրիկա։ Գնում ենք Աֆրիկա, որտեղ մի հատ անտառում, մի հատ լավ տղա է ապրում, անունը ենթադրենք Մումբա։ Գնում ենք այս Մումբայի մոտ, իր օրը կիսում ենք, տերևներով սիրուն հագնված, բանանը քաղում է, ուտում է, ոչ մի խնդիր չունի, կյանքը լավ, հանգիստ, ամեն ինչ նորմալ։ Իր հետ սկսում ենք կյանք ապրել, մեկ էլ տեսնում ենք ինչ-որ մի շատ կարևոր պահի, այս Մումբան առանձնացավ ինչ-որ մի հատ ծառի տակ, ինչ-որ սենց բաներ վառեց, հոտ է գալիս, ծուխը արձակում, և այլ, և այլ, ու ինքը սկսեց ինչ-որ ինչ-որ շարժումներ է անում, ինչ-որ խոսքեր է ասում։ Հարցնում ենք, Մումբա, ի՞նչ ես անում։ Ասում է, ես կապ եմ հաստատում իմ նախնիների հետ։ Կա մի հատ աշխարհ, որը գոյություն ունի, ես վստահ եմ, որ գոյություն ունի, և ես անհրաժեշտություն ունեմ այդ աշխարհի հետ կապ հաստատելու։ Ոչ ընդեղ որևէ մեկ այդ մարդու ստիպելա, ոչ ես արել, ոչ են արել, ոչ։ Հավատքը մեր մեջ աստվածադիր բան է, ամեն մարդու մեջ։ Կապ չունի ինքը որ միջավայրում է ապրում։ Այսինքն, այս կյանքի իմաստը չհասկանալը մեզ համար շատ կարևոր է, որ մենք պատկերացում կազմենք, որ այս կյանքից գլուխ չենք հանում։ Կա շարունակություն սրան, հենց այնպես չեմ եկել ես այս աշխարհ։ Ու այդ շարունակությունը ինչ ձևով ա լինելու, ում մեջ ա լինելու։ Մարդուն հետաքրքրել ա բոլոր դարերում։ Մենք ինչի ենք վստահ, որ Քրիստոսի հետ ենք քայլում ես ճանապարհը, որովհետև ինքն ա միան երկնքից իջել։ Եվ այդ հեղինակությամբ եկել ա ասել, սիրելիներս, այդ Մումբային բանին դուք գնացեք բացատրեք, որ այդ ում հետ, որ ինքը կապյա դուրս գալիս, չիմանալով հանդերձ, այդ ես եմ։ Ստեղա թաքնված աղոթքի ամբողջ խորքը, որ ես գտնվում եմ դրախտից դուրս, բայց ես կապը պահում եմ դրախտի հետ։ Ես Աստծո հետ կապը պահում եմ, և ինձ համար շատ կարևոր է այդ խոսակցությունը, այդ երկխոսությունը Աստծո հետ։ Գիտեք, ոչ մեկ ձեզ չի ծեծում, բերում ստեղ նստաստում, ասում, հենց հիմա աղոթք արեք։
Որ մարդն էլ գա ասի, այ մարդ ո՞նց էր այդ հայրմերը, հայրմեր, այս խեն գրա բարասուն, թող նենց ասեն, թող սենց էլ, սիրելիս, ջանա, իմի չայլուց, երեխան հիշացրեց ինձ մեր աղոտները, ովքեր որ սկսում են նոր գալ եկեղեցի, սկսում են անկեղծ աղոտքանել, նման են փոքրիկներին։ Ոնց որ մենք ենք ուրախանում, երբ որ երեխան առաջին բառը ասում է, զանգում են մեկը մյուսին, հիմա արդեն SMS են գրում կամ չգիտեմ ինչ են անում։ Լսի, պապայ ասել, վայ, գիտեք ինչա, վայ, ասեց, երեխեն ասելա, ու ամբողջ բարեկամները մեկը մյուսին փոխանցում են այս ինֆորմացիան եւ ուրախանում են։ Նույն բանը տեղի ունենում երկնքում, երբ որ որևէ մեկը ստեղ կանգնած անկեղծ աղոթք է բարձրացնում։ Չեք պատկերացնի, թե ինչ է տեղի ունենում երկնքում։ Հրեշտակների գունդը խառնվում է իրար։ Մեր բոլոր բարեկամները, որոնց դեռևս չեք ճանաչում, գնում են Աստծո առաջ, ասում, որ գիտես, առաջին խոսքը ասեց. Անկեղծ խոսքը։ Կեղծավոր եղավ, չի գնում, չի հասնում։ Անդրադառնամ առաքին։ Դատավոր կար մի հատ։ Այս որ Հիսուս ասում է դատավորների մասին, այս դատավորները հիմնականում կամ Սինեդրիոնի կողմից, կամ հռոմեական կասրության կողմից երկուսն էլ որոշում էին ու դատավոր էին դնում։ Որպես կանոն, այս դատավորները մեր բարբարով ասած օծի կծած դեմքեր էին։ Ոչ մի հատ զսպող բան չկար։ Ընդհանրապես հասարակության մեջ մարդը երբ է հասնում այս դատավորի վիճակին, երբ որ կարդում է այսօրվա 21-րդ դարի հասարակության մեջ մի հատ շատ վտանգավոր գիրք կա, որը կոչվում է թքած ունենալու նուրբ արվեստը։ Դիմացիների վրա, դիմացիների կարծիքի վրա, մտածումների վրա, քո արածի պատճառով դիմացինի կրած վնասների մասին չմտածելու, հա՞, չգիտեմ, հոգեբան Ֆրոյդների ուսմունքներով, այս մի հոգեբանի, մյուս հոգեբանի, ինչ-որ ուսմունքներով, հա՞, առաջնորդվող մարդը այսօր հասնում է այս դատավորի կարգավիճակին, չի ամաչում մարդկանցից։ Գիտեք, մի քանի տարի առաջ էր ընդամենը, ես լավ հիշում եմ դա, մի քանի տարի առաջ էր, երբ որ ինչ-որ սխալ հագնված արտաքինով մի հատ վերջը երիտասարդ աղջիկ կամ կին տեսնում էինք դուրսը, բոլորս անկեղծորեն ասում էինք, այ մարդ, սրա տանը աղբեր չունի, հեր չունի, որ տենա հայելու մեջ տենա ասի, այ ցավը տանեմ, սենց մի հագնվի։ Հիմա էդ էլ չենք ասում արդեն։ Այսինքն մարդկանցից չամաչելու այս սարսափելի վիճակը, որ ինչ չի է տարգրում, ով ինչ է մտածում, ես եմ իմ կյանքի տերը, ես պիտի որոշեմ ինչ եմ անում, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Գիտեք, ոչ մեկ ոչ մեկին չի ստիպում, որ ուրիշի կարծիքով ապրի, բայց հասարակությունը, ճշմարիտ իրողությունը այն դեպքում, երբ որ մեկս մյուսի նկատմամբ ունենք ներդաշնակ հարաբերություններ, մեկս մյուսին չենք վնասում, մեկս մյուսին օգնում ենք, մեկս մյուսի նկատմամբ սեր ունենք, հարգանք ունենք, այդ է ճշմարիտ հասարակությունը։ Թող 21-րդ դարը եւ որևէ ժամանակ ձեզ չխափի, սիրելի հավատացյալներ, սա ճշմարտություն է, եւ եթե որևէ մեկը մարդկանցից քաշվելու, ամաչելու իր որևէ զգացումը սկսեց լքել, իմացեք, որ դա խոսում է նրա մասին, որ մարդը նաև Աստուն է լքել։
Աստուծո երկյուղ չունի, այսինքն այդ որ հանդիպումա լինելու, որ այդ հանդիպման ժամանակ ինքը ինչ որ պատասխանատվության է կանչվելու, որ ինքը պիտի դրա մասին խոսի, ինչի այսպես արել, ինչի այնպես չի արել։ Չկա այդ մտածումը։ Ինչ Աստված, ինչ բան, ինչ կարում ես արա։ Այս տեսակ մարդիկ, հավատացնում եմ ձեզ, որ օղակում էլ որ լինեն, հասարակության որ շերտում էլ որ լինեն, իրենք ավերածություն են տարածում, իրենց շրջապատը աղտոտում են, սարսափելի իրավիճակ են մտցնում։ Եվ մյուս կողմից այրիկին, այրին, գիտեք, ամուսինը մահացած, ընդհանրապես ընտանիքներում մեր հայ կանայք շատերն են վկայում, որ ամուսինը իմ տան գլուխն է, իմ մեջքն է, իմ թիկունքն է, իմ ամեն ինչն է, այսպես ամուսինս, չէ՞, ամուսինը չեղավ, կինը խնդիրներ է ունենում, շատ լուրջ։ Այդիության մեջ անպաշտպան լինելու զգացողություն կա, սարսափելի։ Բա ով ինձ կպաշտպանի, ով իմ թիկունքին կկանգնի։ Այսպիսի մի կին գալիս է, այսպիսի մի դատավորի, ինչ որ խնդրով դիմում է։ Այնքան է գալիս դիմում, որ այս դատավորն ասում է, այ մարդ, խոստովանում եմ, Աստծուց երկյուղ չունեմ, մարդկանցից էլ չեմ ամաչում, բայց ես կնգանից ալես գնաց, սրա գործը շուտ քննեմ, պրծնեմ։ Մի հատ իրական պատմություն կա, խորհրդային միության ժամանակ է տեղի ունեցել։ Ուրեմն, մեկը մտածել է, այս մի մեքենայից այս մի մաս, այս մյուս մեքենայից այն ինչ մաս, մի հատ տձև իր համար գեղեցիկ, տենց մի հատ մեքենա սարքել, ու հիմա ուզում է պետ համարինչներ ունենա այդ մեքենան, դե պետությունը չի կարա դրան համարներ տա։ Գնում է ԳԱԻ ու երկու ամիս ընդունարանում նստած է անում ԳԱԻ։ Քարտուղարին ասում է, ինչ ասեմ, բան, որ գալիս է շեֆը, ինչ ասեմ, ասեմ, ով է եկել, ասում է, ոչ մի բան մի ասա։ Ուղիղ երկու ամիս ոչ մի բան չի ասում, այդտեղ նստում է։ Երկու ամիս հետո շեֆը կանչում է, շեֆը գնալ, դառնալուց, անցնել, մտնելուց գործով, բանով, տենում է, այդ մարդ հանդատը տեղա։ Երկու ամիս հետո դուրս է գալիս քարտուղարին, ասում է, այս մարդու գործերը բերս, դասավորեմ, պրծնեմ սրանից, էլի խնդրում եմ։ Բար չի խոսել։ Հիմա Աստված ասում է, այդ ձեր կյանքի մեջ նմանատիպ լիքը օրինակներ կա, որ դուք ձեր նախանձախնդրության, հետևողականության, հետևանքով շատ ու շատ բաների եք կարողանում հասնեք, նույնիսկ նրանց նկատմամբ, ովքեր Աստծո երկյուղ չունեն և մարդկանցից չեն ամաչում, բա ես Աստվածս, որ ձեզ ստիպված դրախտից դուրս եմ դրել ու անդադ սպասում եմ, որ մենք պիտի նորից միավորվենք, մենք պիտի նորից իրար վերագտնենք, ինչ ես կարծում, քո զրույցները իմ համար արհամարելի են։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, բայց այնպես էլ չի, որ առաջին անգամ մտնեմ եկեղեցի, մի անգամի ծաղոտներ անեմ, ասեմ, հենց հիմա այն բանը թողնենց էլ, ես բանը սենց ինչ-որ պատվերով համերգի նման, կամ մերկու հատ եմ ոն վարեմ ընդեղ, ասեմ, Աստված ջան, ես սենց ես անում, են նենց, երկու շաբաթ հետո գալեմ ստուգեմ, տենամարել ես թե չէ։ Պատվերով համերգ չի Աստծո հետ շփումը։ Կամ ինչ-որ մի հատ կարևոր խնդրանք կա, որ տևաբար խնդրում ես ու Աստված չի կատարում, նպատակ կա դրան, որովհետև ձեր երեխեն, որ գա ձեզ խնդրի, ասի դանակը տուր, շատ փոքրիկ հասակում, որ ինքը դանակից օգտվել չգիտի, գիտես, որ անպայման ձեռը պիտի վնասի, պիտի կտրի, կտաս այդ դանակը, չես տա։ Կամ ինչ-որ բան ա ուզում ուտել,
որ իր հասակի համար պետք չի։ Գտանք մենք մեր երեխային ուտել։ Իհարկե ոչ։ Ուրեմն այո, շատ կարևոր Աստծո համար մեր երկխոսությունը։ Շատերը երկխոսությունը շփոթում են միակողմանի զրույցի հետ։ Խնդրում եմ, սիրելի հավատացյալներ, չշփոթեք։ Երբ որ դուք գալիս եք, կանգնում եք, սկսում եք Աստծո հետ խոսալ, ինչ-որ բանի մասին ասել եւ այլ, չգիտեմ, խնդիրներ ներկայացնել, ձեր խնդրանքները սփռել Աստծո առաջ, ապա պատրաստ պիտի լինեք նաև լսեք Աստծուն, որովհետև դա երկխոսություն է, երկուսդ պիտի իրար հետ խոսեք, ոչ թե դու միայն պիտի գաս մենահամերգի նման խոսես։ Շատ անգամ տեսնում եմ մարդը մոմը վառելա, ինչ-որ բան էր խոսում, մեկ է թողեց գնաց, ասում մի րոպե, սպասի, ուր ես գնում, բա քեզ բան էր ասելու Աստված, ի՞նչ, ո՞նց լսի, չի կարա լսի տենց, Աստված մեզ հետ խոսում ա ստեղով, Աստված մեզ հետ խոսում ա ավետարանով, Աստվածաշնչով։ Եթե դու գալիս ես խնդրանքներ ունես, ներկայացնում ես Աստծուն, բայց Աստվածաշունչը չես կարդում, ավետարանը չես կարդում, սիրելիս, սիրելի հավատացյալ, եւ ուզում ես մենակ տերաբելի պատմածով բավարարվես, չի լինելու, երկխոսություն չի լինելու։ Սա շատ հստակ է, խնդրում եմ, սրան շատ ուշադրություն դարձրեք։ Եվ հետո այդ երկխոսության մեջ ծայրահեղությունների մասին է խոսում Աստված։ Մի ծայրահեղություն կար, որ կրոնական փարիսեցիներից մեկ եկել կանգնել էր, չէ, Աստուծո առաջ, ոնց որ 18-րդ գլխում Ղուկասի ավետարանի այսօր պատարագի ընթացքին ընթերցեցինք, եւ ինչ էր ասում, «Վայ, ես ինչ լավն եմ ես. Աստված ջան, ես քո առաջ սենց եմ անում, նենց եմ անում, ես սենց եմ անում, լավն եմ, չէ, վայ, ես ինչ լավն եմ ես քո առաջ, Աստված ջան»։ Խորքում վատ բաներ չի ասում, տասանորդ ա տալիս այդ մարդը, եւ այլ, բայց Աստծուն հաճելի է, երբ որ մենք մեզ չենք բարձրացնում իր առաջ, երբ որ ինքն ա մեզ բարձրացնում։ Մաքսավորը մյուս կողմից ասում անդեղ մեկուսի առանձին, գնացել էր միտեղ, թաքնվել էր, ասում էր, «Մեղավոր եմ էլի, ոնց կամ քո առաջ, քեզ հետ ոնց ինձ թույլ տամ քեզ հետ խոսեմ»։ Ասում եմ ձեզ, այդ մաքսավորի պահվածքը ավելի լավն էր, եւ ինքը արդարացված պիտի դուրս գա տաճարից, քան այն փարիսեցին, ով որ ենթադրում էր, որ ինքը շատ լավն է Աստծո առաջ։ Ուրեմն աղոթական կյանքի շատ տարբեր ծայրահեղություններ կան։ Այսօր մարդկանց հետ շփվում եմ, շատ պարզ մի բան ասեմ ձեզ, ասում եմ, «Տեր հայր ջան, դե մենք էլ ենք հավատացյալ, բայց դե քո նման մոլի չենք»։ Ասում եմ, «Ես մոլի եմ»։ Մարդկանց մոտ ընկալում կա, եթե ինքը եկել է եկեղեցի, ինքը եկել է պատարագի, ուրեմն ինքը պետք է վանական դառնա, չգիտեմ խի։ Դե չեմ կարա ես գամ քո նման վանական դառնամ, ասում, բայց քեզ ով ա ստիպել։ Ուրեմն տեսեք, տարական չիմացության պատճառով մարդը, չիմանալով ինչ ա աղոթքը, ինչ ա եկեղեցում Աստծո հետ հաղորդակցությունը, ինչ ա Աստծուն պաշտելը, պաշտամունք մատուցելը, բացարձա գաղափար չունի։ Դե խորհրդային միության ժամանակ էլ հիշում եք, չեմ հասկանում ոնց, որտեղից Սայատնովային խեղճ, Սայատնովային կինոյի մեջ տարան ու սենց «Աղոթիր Ստեփանոս» բան, ասում այդ ցավը տանեմ, ոչ մեկին չես կարա զորով աղոթել տաս, իսկ ինչ հիմարություն են նկարել։ Մարդը ինքնակամ ա գնում Աստծու մոտ, դու չես կարա ստիպես մարդուն ասել, «Չէ, որ չէ, դու գնա Աստծու մոտ»։ Ու այս սխալ պատկերացումները մեր մեջ ծայրահեղության են բերում այն աստիճան, որ մարդը վախում ա Աստվածաշունչը կարդա։ Ասում ա, որ Աստվածաշունչը կարդամ, հավատացյալ եմ դառնալու։
Ինիկատի ունելով աղանդավոր եմ դառնալու։ Ժողովուրդ, ձեր ցավը տանեմ։ Այս մասին խոսեք։ Եկաք ստեղ վերցրիք այս ինֆորմացիան, այս ճշմարտության մասին զրույցը, ինչ է նշանակում անկեղծ աղոթք, ճշմարիտ երկխոսություն Աստծո հետ։ Գնացեք մարդկանց պատմեք, ձեր կյանքը այդպիսին դարձրեք։ Եթե մի պահ մարդիկ իմանային ստեղ ինչ է կատարվում, ու շատ լավ հասկանային, որ սա շատ կարևոր է իրանց փրկության համար, հավատացնում եմ ձեզ, այս եկեղեցում ոչ միայն տեղ չէ լինելու կանգնելու, այլ նաև այդքան քանակի միլիցիոներներ չէին հերիքելու, որ ստեղ կարգ ու կանոն պահեն։ Եթե մենք իրապես հասկանայինք ինչ բան է այդ փրկությունը, Աստծո հետ միավորվելու այդ իրողությունը, հիշեցի երեկվա մեր հոգևոր զրույցից մի շատ լավ առակ։ Ասում եմ, Աստծո արքայությունը նման է նրան, որ դու գալիս ես, տեսնում ես մի հատ մեծ մրջնաբուն, ու տեսնում ես, որ մի հատ ծառ սենց կախվել ու ուր որ է, հեսա պիտի ինգնի այդ մրջնաբնի վրա։ Եվ դու ուզում ես անպայման այդ մրջուններին ասել, որ այդտեղից տեղափոխվեն, որտեղ լավ չի լինելու իրանց համար, այդ ծառը հեսա որ ջարդվեց, լավ չի լինելու։ Ինչ ուզում ես արա, դու չես կարա այդ մրջուններին ոչ մի բան բացատրես, եթե մրջուն չդառնաս։ Պիտի մրջուն դառնաս, մտնես այդ մրջնանոց ու սկսես իրանց բացատրել, որ դուրս եկեք։ Ժողովուրդ, ինձ մրջուն ընդունեք։ Խնդրում եմ ձեզ, այն մրջնաբունը, որ այս աշխարհն է ձեզ հրամցրել կոմֆորտ զոնաներով իր, իր ամբողջ կոմֆորտիզմով, իր ամբողջ հարմար ողականությամբ, դուրս եկեք դրանից։ Թե չէ չգիտենք ամեն մեկիս ժամանակը երբ է ավարտում կամ այդ ծառը երբ է անգնելու մրջնանոցի վրա ու ամեն ինչ վերջացնի։ Աշխատասիրություն սովորենք մրջուններից նաև, ինչպես առակած գիրքն է ասում։ Հիշում եք չէ, ձեզ անվանում եմ հոգևոր մեղուներ։ Այսօր էլ ամեն մեկը գնացիք մի հատ ծաղիկից նեկտար վերցրիք, հոգևոր իմաստություն վերցրիք։ Թող այդ ինչ որ կուտակում եք, այս հոգևոր մեղրը ձեր հոգիները քաղցրացնի, ձեր կյանքը փոխի։ Որովհետև Աստծու հետ ապրող մարդը անբացատրելի ուրախության ու երջանկության մեջ է լինում։ Այն Մումբայի մասին էլ չմոռանանք, գնանք Աֆրիկա, Իրան էլ ասենք, եղբայր, այդ որ եկել էր ծառի տակ, այդ մենք արել ենք արդեն, ծառել ենք պաշտել, արևնել ենք պաշտել, էսել ենք պաշտել, դե ճիշտ է, մեր մեջ հիմա լիքը մարդիկ կան, ասում նորից գնանք ընդեղ, հեթանոսություն, մենք հեթանոս ենք, ասում այդ ցավը տանեմ, հասկացանք, հեթանոս եղել ենք, շատ լավ, երեխա վաղ մեկը սիրելա չգիտեմ, շատ դեղ ուտել, շատ լավ, հասկացանք, բայց ուրիշ մրգեր էլ կա։ Այսինքն մեր ժողովուրդը եկել է մտքով, զարգացել է, եկել է, հասել է, էվոլյուցիա է ապրել, ճշմարտությունը տեսել է, ամբողջ տիեզերքը փոխած, պարզ ձկնորսների միջոցով, պարզ մարդկանց միջոցով հեղափոխություն կատարած Աստծու ներկայությունը, որ բոլոր ժողովուրդները տեսել են, մենք չենք կարա չտենանք հայերս։ Մեր մասին այդքան վատ կարծիքի մի եղեք, էլի, սիրելի հեթանոսներ, հերիք եղավ ձեզ և բոլ։ Այսինքն, ինչ պետք է գնանք նորից Աֆրիկա,
Ես միշտ ասում եմ այդ հեթանոսական մտորումներ ունեցող մարդկանց, ասում եմ գնացեք Աֆրիկա, եթե ինչ որ բան մոռացել եք։ Եթե խորենաց ու գրածը չի բավականացնում ձեզ, գնացեք նորից Աֆրիկա ուսումնասիրեք, չգիտեմ, նորից գնացեք, մտեք ծառ պաշտեք, այս արեք, այն արեք։ Արարիչը ինքը եկավ, ասեց, ես եմ ճշմարտությունը։ Իր աշակերտը Թադեոսը եկավ, մեզ այդ մասին պատմեց, մեր Աբգար թագավորի մասին էլ չեմ խոսում։ Այնքան վստահություններ ունենք մենք մեր կյանքում, որ ճշմարտության մեջ ենք, ճշմարտության հետևից ենք գնում, ճշմարտության կյանքով ենք առաջնորդվում, որ սա անհերքելի է։ Եթե անհերքելի է, ուրեմն պետք է անկեղծ երկխոսություն լինի։ Եթե մեր մեջ անկեղծ երկխոսողներ չկան, ուրեմն սուտ է մեր հավատքը։ Միշտ այդ որ ասում ենք, դոշ ենք ծեծում, առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք եւ այլ եւ այլ։ Չմիավորվեցինք, չգնացինք Արցախ։ Անդադար ադրբեջանական այդ գրոմոֆոնները, որ ասում էին, սա մեր հողերն է, թողեք գնացեք, սա մեր հողերն է, մենք չգնացինք, չասեցինք, ձեներդ կտրեք, այս մեր հողն է, այս մեր Աստծու պաշտամունքի տեղն է, մենք սահմոս պիտի կարդանք, մենք պիտի Նարեկացու աղոթքը բարձր կարդանք Արցախի սահմանում, որ բոլորը լսեն, եւ մերոնք, եւ նրանք, չգիտեմ որն ա մերը, որն ա նրանք, չեմ պատկերացնում հիմա, մի քիչ խառնվել ա իրար։ Չենք անում, չենք, չի դերսևորվում, հասկանում եք։ Այս անկեղծությունն ա ուզում Աստված մեզանից։ Այս անկեղծ վերադարձողի հոգեբանության մեջ, դրախտ գնացողի, այս ուրախության մեջ ապրողի վիճակն ա ուզում մեր մեջ տեսնի, ով որ անդադար ուզում ա զրուցի։ Միմիքայելոց, Աստվածաշունչ կարդալը, Աստծո մասին խոսալը, այս մասին գնալ հարևանի հետ զրուցելը, դա էլ ա աղոթք։ Աղոթքը մենակ այն չի, որ պիտի գանք անպայման եկեղեցում, ինչ որ ֆորմաների մեջ կանգնենք, սենց ինչ որ բաներ անենք, նոր դա համարվի աղոթք։ Ոչ, ոչ միայն դա է աղոթք։ Աղոթք է նաև Աստծո մասին մտածելը։ Այսօրվա խոսքը գնացի 3-րդ օրը, 4-րդ օրը, 5-7-րդ օրը, հա, Տերաբելը սենց բաներ ասում, ավետարանի մեջ էլ կարդացի։ Էս ի՞նչ ա նշանակում, իմ կյանքի մեջ էս էլ աղոթք։ Ձեր միտքը զբաղված է Աստծով։ Զբաղեցրեք ձեր միտքը Աստծով։ Խնդրում եմ ձեզ, սիրելի հավատացյալներ, ու կտեսնեք այն բոլոր հրաշքները, որ Աստված անելու է մեր կյանքում։